Հրապարակախոս Հայկ Թորոյանը Facebook-յան իր էջում գրում է. Վիժվածքի վաստակը նորից փորձում է ռուսներին քծնվի, ապաշքարա էլ խոսում է, որ ինքը կողմա և սիրով պատրաստ է, որ հայոց պետականությունը ևս կորցնենք, հայ լինելն էլ մոռանանք և Ռուսաստանի հետ միութենական պետություն դառնանք։ Չէ, այս վիժվածքը չբավարարվեց, որ Հայաստանում ինչ կար չկար վաճառեց ռուս կոլխոզնիկներին, այժմ էլ փորձում է մամուլի ասուլիսով ռուս տերերին մեսիջ ուղարկի, որ եկեք ինձ փրկեք, մի թողեք դատվեմ ու ես պատրաստ եմ Հայաստանում զոմբիացնել հայ հանրությանը և Հայաստանը նվիրել ձեզ։ Հետգրություն, ալբանացու վիժվածքներ մի բան ականջներիդ օղարեք, որը Հայաստանի ժողովրդին զոմբիացնեն և Ռուսաստանի հետ միութենական պետություն դարձնեն, ապա հաջորդ րոպեից սկսած Ռադեն Սյունիքը տալու է Ադրբեջանին, իսկ արևմտյան երկրներն էլ Հայաստանում փակելու են իրենց բոլոր դեսպանատները, և Հայաստանին այլևս շան տեղ չեն դնելու։ Տեղից այն էլ, մինչև որ ես լինելով ՀԱՊԿ անդամ, արևմտյան երկրները երբեմն ստիպված են մեզ հանդուրժում և միջազգայնորեն փորձում աջակցել։ Առայժմ Հայաստանը ինչքան էլ կախվածություն ունի ՌԴ-ից, միևնույն նույն է, Հայաստանը փաստացի ազատ, անկախ և ժողովրդավար հանրապետություն է։ Հեշթեգ Ռոբ դոլժեն սիդեց վ տյուրմե ի տոչկա 28-120 վիրավոր, ադրբեջանցիների ողբերգությունները շարունակվում են։ Ադրբեջանի կողմից օկուպացված ջրականում ականի պայթյունից մի շարք վնասվածքներ է ստացել Ադրբեջանի տարածքների ականազարդման ազգային գործակալության աշխատակից Բահրուզ Նասիմով, ԹԱՓԿ Օղլուն։ Ադրբեջանի ԱԳ նախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել էր, որ ռազմական գործողությունների ավարտից հետո մինչ այսօր Արցախի գրավյալ տարածքներում ականի վրա պայթելու հետևանքով Ադրբեջանի 28 քաղաքացի է մահացել, 120-ը վիրավորվել, այս թիվը բարբերաբար աճում է։ Ռոբերտ Քոչարյանը շատ կարևոր մեսիջ փոխանցեց նրանց, ովքեր հավակնում են առաջիկա պայքարում դերակատար լինելու, Սևակ Հակոբյան։ Ռոբերտ Քոչարյանը շատ կարևոր մեսիջ փոխանցեց բոլոր նրանց, ովքեր հավակնում են առաջիկա պայքարում դերակատար լինելու, փողոցի միակ օրակարգը լինելու է իշխանության հրաժարականը, այլ ոչ թե որևէ քաղաքական առաջնորդի իշխանության գալը, և որ սա իր համար առաքելություն է և պարտավորված է մինչև վերջ պայքարել և հասնել հաջողության։ Այս մասին իր Facebook-յան էջում գրառում է արել Երևան Կետթդեի գլխավոր խմբագիր Սևակ Հակոբյանը, նա մասնավորապես նշել է. Խորհուրդ ես նրանց, ովքեր չեն նայել Ռոբերտ Քոչարյանի ասուլիսը, հենց ձեզ համար օգտակար կլինի, որ ասուլիսից եզրահանգումներ չանեք, կարդալով որոշ սորոսականների, հասարակական և քաղաքական մանրապճեղների լրագրության հերնանիցող լրագրողների, հաստիքավոր վերլուծողների գրառումները, լավ կլինի ինքներդ դիտեք։ Խորհուրդ ես նրանց, ովքեր ասուլիսը դիտել են, երկրորդ նախագահն ասել է ամեն ինչ պարզ հստակ, կարծում եմ անգամ շատ ավելի անկեղծ, քան սովորաբար լինում են իր կալիբրի գործչի խոսքը, ու քանի որ հարցերը շատ են, կրկնվող հարցերը նույնպես ամեն բան ասել եմ մի քանի անգամ, որ բոլորը նույնիսկ ՀՊԿ-ները հասկանան, այնպես որ ինքներդ վերլուծեք, մի սպասեք և կարծիք կազմեք վերաթվարկված խմբերի վերլուծություններից, նրանց պատվերն է նախանձը, մաղձը, կարևոր ազդակներ, որ ինքը ստացել եմ Քոչարյանի ասուլիսից։ Առաջին, Հայաստանը բանակը զինելու անվտանգությունը խորացնելու փոխարեն ընտրել է Թուրքիայի ազդեցության դաշտ ընկնելու ճանապարհը, Թուրքիային Նիկոլը համարում է հզոր և ենթարկվում է, պետք է սա փոխել։ Երկրորդ, այս իշխանությունները բանակցելու են Արցախի վերաբերյալ այն տրամաբանությունից, որ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմից դուրս, ուրեմն լավ կլինի այդ բանակցությունները տեղի չունենան։ Երրորդ, Հայաստանում կեղծ գործընթացներ են, թե իշխանական գործիչներով պատերազմի քննիչ հանձնաժողովի ստեղծումը, թե ՀՀ նախագահի ընտրության գործընթացը, թե սահմանադրական փոփոխությունների գործընթացը, որը հնարավոր է նաև չկայանա, պարզապես շոու է, պետք է ուշադրությունը չշեղել այլ հարցերի վրա, քան իշխանափոխությունն է։ Չորրորդ, Հայաստանի բնակչության մեծամասնությունն իշխանության նկատմամբ խորը հիասթափություն ունի, այդ տրամադրությունները շատ շուտով կընդունեն փողոցային պայքարի ձև։ Հինգերորդ, Ռոբերտ Քոչարյանը շատ կարևոր մեսիջ փոխանցեց բոլոր նրանց համար, ովքեր հավակնում են առաջիկա պայքարում դերակատար լինելու, փողոցի միակ օրակարգը լինելու է իշխանության հրաժարականը, այլ ոչ թե որևէ քաղաքական առաջնորդի իշխանության գալը, և որ սա իր համար առաքելություն է և պարտավորված է մինչև վերջ պայքարել և հասնել հաջողության։ Կարևոր բաները շատ էին, բայց վստահ եմ շատերին հետաքրքրում է իշխանափոխությունը, թե ոնց ասուլիսը կվերլուծեն տարբեր կողմերից, հատկապես իշխանական, սորոսական և դրսի շահերը սպասարկողներից, նիկոլականներից, անկեղծ եմ ասում, ինձ չի հետաքրքրում։ Տեղի է ունեցել հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի հերթական նիստը։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի է ունեցել հակակոռուպցիոն քաղաքականության խորհրդի հերթական նիստը։ Օրակարգի առաջին հարցով անդրադարձ է կատարվել Գրեկոյի և տնտեսական համագործակցության զարգացման կազմակերպության Հայաստանի Հանրապետության 2021 թվականի գնահատման արդյունքների վերաբերյալ առաջարկություններին։ Դրանք առնչվում են կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի դատախազության, քնչական մարմինների, ազգային ժողովի գործունեությանն ու առանձին գործառույթների իրականացմանը։ Առաջարկությունների հետ կապված տեղի ունեցել շահագրգիռ քննարկում, որի շրջանակում ներկայացվել են տարբեր դիտարկումներ և կարծիքներ։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է միջազգային հեղինակավոր կազմակերպությունների կողմից ներկայացվող զեկույցներում Հայաստանի վարկանիշի շարունակական բարձրացումը և նշել, որ այս համատեքստում պետք է հաղորդակից լինել ստացվող ազդակներին։ Կառավարության ղեկավարն ընդգծել է, որ այդ առաջարկները պետք է դիտարկել պետական ինստիտուտների աշխատանքի արդյունավետության բարձրացման անհրաժեշտությունից ելնելով։ Վարչապետի խոսքով ինստիտուցիոնալ բարեփոխումները, այդ թվում հակակոռուպցիոն դատական ոլորտներում առանցքային նշանակություն ունեն կառավարության համար։ Այս առումով մասնավորապես Նիկոլ Փաշինյանը շեշտել է, որ այդ բարեփոխումների արդյունքում պետք է, օրինակ, հանրության շրջանում էապես մեծանա դատական վճիռների նկատմամբ վստահությունը։ Մեր խնդիրն է միջազգային հեղինակավոր կազմակերպությունների կողմից տրվող վարկանիշներում Հայաստանի իմիջը շարունակական բարձրացնել, այնպես որ պետք է այս հարցում լինենք մաքսիմալ հետևողական, ընդգծել է Նիկոլ Փաշինյանը։ Հանձնարարվել է գնահատել վերանշված առաջարկներն ու դրա արդյունքների հիման վրա իրականացնել համապատասխան փոփոխություններ։ Հաջորդիվ խորհրդին է ներկայացվել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի 2021 թվականի գործունեության հաշվետվությունը։ Տեղեկացվել է, որ հաշվետու ժամանակահատվածում ստուգվել և վերլուծվել է 210-ից ավելի պաշտոնատար անձի հայտարարագիր, որից 139-ը եղել են դատավորներ։ Հավելյալ ստուգվել են նաև վերոնշյալ պաշտոնատար անձանց ընտանիքի անդամների հայտարարագրերը։ Արդյունքում հարուցվել են ինչպես կարգապահական վարույթներ, այնպես էլ որոշ գործեր ուղարկվել են դատախազություն։ Նշվել է, որ 2021 թվականի հունիսից վերագործարկվել է ծախսերի հայտարարագրումը, ներառող համակարգը հայտարարագրման լրացման համար վերամշակվել է նոր ձևանմուշ։ Նախորդ տարվա ընթացքում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից ուսումնասիրվել է անհամատեղելիության պահանջների և շահերի բախման 45 դեպք, որոնցից 15-ը մեդիա հրապարակումների հիման վրա։ Վերոնշյալ հիմքով հարուցվել է 3 վարույթ, միաժամանակ իրականացվել է պետական պաշտոնի հավաքնող 103 անձի բարևարքության ուսումնասիրություն, տրվել են համապատասխան եզրակացություններ։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի 2021 թվականի գործունեությունը խորհրդի կողմից գնահատվել է դրական։ Վարչապետ Փաշինյանն ընդգծել է ժողովի գործունեության մեխանիզմների շարունակական զարգացման, այդ թվում թվայնացման միջոցով դրանք կատարելագործելու կարևորությունը։ Նիստում նաև անդրադարձ է կատարվել հակակոռուպցիոն կոմիտեի քննիչների և օպեր լիազորների ընտրության ընթացքում առաջ եկած խնդիրներին և դրանց լուծման ուղված առաջարկներին, ինչպես նաև ՀՀ քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին ՀՀ օրենքի նախագծին, որը ներկայացվել է հակակոռուպցիոն կոմիտեի կողմից։ Պայքարից հետո ենթադրում եմ գալու են իշխանության, ենթե դա մենք չեն ենք, որ եմ ուրիշ է լույնելու։ Նայք, միջև, մինչ այդ եղել է ազգային փրկության շարժում, ես որև է կերպ չեմ էրևացել, որև է կերպ իմ վրա, այսպես ասենք,